Տրիպի այս գաղափարին ինչքան էլ կողմ լինենք, տեսնում ենք, որ դա այսօրվա այս վարած քաղաքականության բերելու է գերպետությունների շահերի բախման հենց մեր հողի մեջ։ Այսինքն ձեր ասած մեր հյուսային հարևանի բախումն է բերելու, բերելու է Արևմուտքի բախումը, բերելու է Վրաստանի բախումը, Ղազախստանի, Պարսկաստանի, այսինքն այս բոլոր ռեգիոնալ խաղացողները տրիպի հողի վրա մեր թշնամին են դառնում։ Այո, հենց այս տրիպը սարքում է Վրաստանին ձեռ չի տալիս, այսինքն Սաակաշվիլին վաղուց ասել էր, որ եթե այս ճանապարհը բացվի, Վրաստանը ամպուտացվում է, դեռ քանի տարի առաջ էր ասել։ Այսինքն, եթե լինելու ավելի էժան ու կարճ այլընտրանքային ճանապարհ, ով է գնալու այնտեղ կանգնի, ասի չէ, այս բեռների 50%-ը Վրաստանով կգնա, այս բեռների 50%-ը Հայաստանով կգնա։